Հաղորդություն կարող է լինել առաջարկություն։ Սա է լինելու այն ցուցիչները, որոնցով մենք պետք է ղեկավարվենք այսօրվա խորհրդակցության ժամանակ, քանի որ ուսումնական տարին մեկնարկելու է երեկոյից, և մեր առջև դրվում է պետության կողմից հերթական պատվերը, քաղաքապետարանի ենթակայության դպրոցների առջև, քաղաքապետարանի առջև, պետական կառավարման լիազորված մարմնի կողմից, կառավարության կողմից պատվիրակված այն ծրագիրը, որը մենք պետք է իրագործենք ուսումնական տարվա ընթացքում։ Ծրագրի ողջ խարիսխն ու կառուցվածքը ես ձեզ չեմ ներկայացնելու, դուք բոլորը դրա կրողն եք և իրագործողը։ Ծրագրային այն փաստաթղթերը, որոնք են կրթության չափորոշիչները, առարկայական ծրագրերը, ուսումնական պլանները, մեթոդիկան, այս ամենի պատվերի կատարողը մենք ենք, խարգարժան տնօրեններ, վարչական շրջանի ղեկավարներ, քաղաքապետարանի պատասխանատուններ, մենք ենք պատասխանատու իրականացնելու պետության կողմից պատվիրված ծրագիրը։